Ի բավականին լայն շրջանակների համար ստեղծում ենք հնարավորություն, բայց եթե գործատուները, աշխատողները, քաղաքացիները իրենք առանձնահատուկ կարգապահություն չցուցաբերեն, մենք կարող ենք ունենալ նոր վերելք հիվանդացության դեպքերի և ստիպված լինենք վերադառնալ այն նախնական սահմանափակումներին, որոնք ավելի խիստ էին։ Ես ուզում եմ ընդգծել, որ այն, որ մենք հիմա հիվանդացության համեմատաբար փոքր թիվ ունենք և այն, որ մենք գործունեության նոր հատվածներ ենք և հնարավորություններ ենք ստեղծում, դա դեռ չի նշանակում, թե մեր վիճակը լավացել է։ Ոչ, մեր վիճակը համաճարակային առումով կայունացել է, բայց չի լավացել, և ընդհանուր առմամբ ցանկացած պահին մենք կարող ենք ունենալ հիվանդացության նոր բռնկում, որը մեզ կստիպի, որը մեզ համար ավելի մեծ դժվարություններ կստեղծի, դրա համար մեզնից յուրաքանչյուրը պետք է առանձնահատուկ պատասխանատվությամբ վերաբերվի, առաջին հերթին ինքը իրեն։ Մեզնից յուրաքանչյուրի խնդիրն է ամեն ինչ անել, որպեսզի չվարակվել կորոնավիրուսով և հետևաբար չվարակել նաև ուրիշներին։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ևս մեկ անգամ ներողություն խնդրել այն անհարմարությունների համար, որ մենք ստիպված ենք պատճառել այս միջոցառումների համար, բայց հույս ունեմ բոլորդ եք համոզված, որ սա արվում է հանուն քաղաքացու, հանուն մարդու, հանուն ձեզնից յուրաքանչյուրի անվտանգության և առողջության։ Գիտեմ, որ բազմաթիվ դժվարություններ են առաջանում և կառավարությունը 10 միջոցառումներ ընդունել է, ևս նոր միջոցառումներ կընդունի, որպեսզի սոցիալական և տնտեսական լարվածությունը հնարավորինս մեղմացնի։ Կրկնում եմ, մեղմացնի, խոսքը նրա մասին չէ, որ մենք այս առաջացած պրոբլեմները կար ժամանակաշրջանում վերացնենք։ Մենք բոլորս այս իրավիճակում պետք է արձանագրենք, որ բոլորս տուժելու ենք, բոլորս կրելու ենք որոշակի անհարմարություններ, բոլորս կրելու ենք ստիպված են լինելու շարժվել այսպես ասած ստարտ-ստոպ տրամաբանությամբ, այսինքն երբ որ մի քիչ իրավիճակը կայունանա, մի քիչ միջոցները մեղմացնեն, երբ որ համաճարակը նորից սկսի ավելի մեծ թափով, իհարկե մենք հենց այսպիսի սցենարի պետք է պատրաստ լինենք, բայց ամեն դեպքում մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունն է և կարգապահությունն է, որ մեզ պետք է օգնի հնարավորինս քիչ կորուստներով հաղթահարել ճգնաժամային այս իրավիճակը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի հպարտ քաղաքացիներ, այսօր այսքանն էի ասում, ես ուզում էի լուրը ձեզ հաղորդեի, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ Հայ Առաքելական Եկեղեցին ըմբռնումով է մոտենում այս իրավիճակին և առաջիկա Սուրբ Զատկի տոնակատարությունները եկեղեցիներում տեղի են ունենալու դռնփակ ռեժիմով, այսինքն եկեղեցին նույնպես կոչ է արել, որպեսզի քաղաքացիները չփորձեն չներկա չգտնվեն Սուրբ Զարգի միջոցառումներին, զանգվածային միջոցառումներին, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ Հայ Առաքելական Եկեղեցին և մենք բոլորս ըմբռնումով ենք մոտենում այս խնդրին, և մենք պետք է այս ըմբռնումը կարողանանք, այս ըմբռնման և կարգապահության մեր մակարդակը հնարավորինս բարձրացնենք, որովհետև դա է ամենավստահելի ճանապարհը, որ մենք օր առաջ կհաղթահարենք այս իրավիճակը։ Այս պահի որոշումն այն է, որ մենք արտակարգ դրությունը մեկ ամսով պետք է երկարացնենք և սահմանափակումների ռեժիմը պետք է շահունակենք, իհարկե սահմանափակումների մեջ գործունեության որոշ տեսակների համար ստեղծում ենք տնտեսական գործունեության որոշ տեսակների համար ստեղծում ենք աշխատելու հնարավորություն և տնտեսական և սոցիալական նկատառումներով, և կոչ ենք անում, որ այդ բոլոր արտադրությունները, ընկերությունները, տնտեսվարողները իրենց աշխատանքը կազմակերպեն անվտանգության կանոնների խստիվ պահպանմամբ։ այսքանը սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, լավ եղեք ժողովուրդ ջան, և դուխով չհուսահատվեք հանկարծ։